Բարի երեք ասելի հայրենակիցներ, ես եւ Վանի Սամսոնյանը գտնվում ենք Վարդաշենի քրեակատարողականում, ցանկանում ենք տեսակցել Արսեն Բաբայանին։ Գիտենք, որ այս օրերին աղմուկ բարձրացավ, որովհետև դրպակալել էին Արսեն Բաբայանին, եւ մենք նաեւ ասում էինք, որ Արսեն Բաբայանի ձերբակալումը ապօրինի է, որովհետև նրան ձերբակալել էին 300 քրեական օրենսգրքի 314-րդ հոդվածով, իսկ այդ հոդվածը ընկնում էր համաներման ակտի տակ, եւ որով նաեւ չերթուրատրվում քրեական հետապնդումը և քրեական գործի հարուցումը։ Հետո իշխանով որ դու գիտեք, դատարանը այդ ձերբակալումը եւս իրավաչափ ոչ իրավաչափ համարեց, սակայն նաեւ բավարարեց քննիչի միջնորդությունը, որպեսզի նրան 2 ամսով կալանավորեն։ Եվ իրավիճակը հասկանալու համար մենք եկել էինք, որպեսզի տեսակցենք պարոն Բաբայանին։ Ուտեղում պարոն Բաբայանից հենց սպառզեին իր մտածումները ու մի շարք հարցեր։ Բայց այստեղ մի անակնկալի եկանք, փաստորեն նախկինում եղած պրակտիկան շարունակում է գործել, քնիչ արգելանք է դրել տեսակցությունների վրա, և ինչպես նախկինում դա շարունակում է տարածվել նաև պատգամավորների վրա։ Համենայն դեպս դեռ շարունակում են այդպես մեկնաբանել օրենքի տառը։ Ես հիշեցնեմ, որ ժամանակին, եւ ելքդաշինքը դեռ կար, Նիկոլ Փաշինյան, Էդմոն Մարուկյանի հետ հենց օրինակ Ժիրայր Սեֆիլյանին փորձում էին այցելել, եւ մեծ աղմուկ բարձացավ, որովհետեւ հենց այս հոդվածին հղում անելով փորձում էին չթողնել նրանց չթույլատրել։ Հետագայում մենք նաեւ ելքդաշինքով օրենքի նախագիծ բերեցինք, որտեղ հստակ կամրագրվեց, չնայած օրենքը ասում է, որ մեկնաբանության այսպես տարաբնույթ տեղիք է տալիս, մենք փորձում ենք ավելի պարզ դարձնել։ Բնականաբար հանրապետականների ժամանակ դա չանցավ, բայց այստեղ մի վատ իրողության ենք ականատես լինում, որ ցավոք այդ հին պրակտիկան, երբ պատգամավորներին արգելվում է իրենց պարտականությունները իրականացնելիս նաև տեսակցել բանտարկյալներին, ցավոք շարունակում են դեր գործել սա ուղղակի որպես արձանագրություն։ Այո, մեր լիազորությունների շրջանակներում մենք անարգել կարող ենք ելքումուտք անել քրեակատարողական հիմնարկներ, տեսակցել կալանավորներին, և կարծում եմ, որ քնիչների կողմից նրանց տեսակցություններին արգելանք դնելը չպիտի տարածվի պատգամավորների վրա, որովհետև պատգամավորները կատարում են իրենց աշխատանքը իրենց լիազորությունների շրջանակներում, և երբեմն նաև շատ կարևոր է տեսակցել կալանավորներին։ Շնորհակալ ենք, մենք շարունակելու ենք ուշի ուշով հետևել Հայաստանում ընթացող բոլոր իրավական գործընթացներին, և պնդելու ենք ու ամեն ինչ անելու ենք, որպեսզի դրանք մնան իրավական տիրույթում և երբեք դրանք չքաղաքականացվեն։ Շնորհակալ ենք, հաջողություն։